Ողջ սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովր թվարական բևեռի եթերում ենք եւ այսօր հյուրընկալել ենք Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար եւ բևեռի խորհրդի անդամ Ժիրեր Սեֆիլյանին։ Ողջունում ենք ձեզ մեր տաղավարում, պարոն Սեֆիլյան։ Շնորհակալ եմ։ Ծանոթացնեմ մեր երիտասարդ հյուրերին՝ մասնագիտությամբ հոգեբան եւ սոցիոլոգ Սյուզան Նաբոշյանը եւ միջազգային առևտրի մասնագետ Սարգիս Տեր Հայաստանյանը։ Ուրախ եմ։ Եթե մինչև 88 թիվը ես եւ իմ ընկերները տեղի ռմբակոծություններից չէինք վախենում, 88-ից հետո սկսել ենք մենք մեզ հնարավորինս պահպանել, որ տեսնենք Հայաստանը։ Մեր համար երազեր օր առաջ գալ Հայաստան ու միասնաբար մասնակցել պայքարին մինչև վերջ։ Ժիրեր Սեֆիլյան։ Պարոն Սեֆիլյան, ինչպիսին էիք պատկերացնում Հայաստանը մինչ հայրենիք գալը։ Ինչ տեսակ երբ եկաք, այս տարիների ընթացքում ինչեր են փոխվել ու ինչպիսին եք այն ուզում տեսնել ապագայում։ Այսպեսի այդ մեջբերումը մեր սերունդը պաղտավոր սերունդ է, իդարպերություններ նախորդ երկու սերունդների, որոնց է մեր բաբերը բարդատրված Թուրսեն եկել, մղվել հայրենիքից, մեր ծնողները ծնվել են Սպիրկում, սակայն մեզ կարողացել են այնպես այնպես հասարակություն տալ, որ մենք երազենք, որ պիտի վերադառնանք Հայաստան, եւ այդ երազը իրականացել է, այս իմաստով պաղտավոր ենք։ Ես որ ինչպեսին որ պատկերացրել եմ մեր հայրենիքը ֆիզիկապես, այդ իմաստով որ եկել եմ ոչ մի, այսինքն ավելի օրորի ավելի եմ հիացել, բայց շատ հետաքրքիր էր, որ առաջի օրվանից, որ ասենք ոտք եմ դրել Հայաստան, ինձ հարազատ եմ զգացել միջավայրին, նույնիսկ ասենք սկիզբս սյունիք են կորզողել ինձ, մեղրի եմ գնացել մի քանի ամիս մնացել 90 թիվ, նույնիսկ ասենք առաջի անգամ, որ սյունյաց սարերը տեսել եմ, նկատել եմ, որ կարծես թե առաջի անգամ չէ, որ տեսնում եմ, ինչ-որ փորձում են բացատրել տարբեր մասնագետներ, գենետիկ հիշողություն եւ այլն, ինչ-որ չափով ես հավատում եմ գենետիկ հիշողությանը։ Տրախտային երկիր ունենք, մնում է բերություն ունենանք, սկսենք զրույցը։ Սարգիսը ծնվել է Հայաստանում, բայց ինքն էլ իր պատանեկությունը երկար տարիներ անցկացրել է Հայաստանից դուրս, Ֆրանսիայում, ու վերջերս է վերադարձել Հայաստան։ Քեզ համար ինչպիսին է Հայաստանը հեռվից, մոտիկից, ինչպես եղավ, որ վերադարձար ու ինչ պլաններ ունես, ինչպիսին ես պատկերացնում Հայաստանի, պարոն Սեֆիլյանը նշեց, որ պետություն պետք է ունենանք, ինչպիսին ես դու պատկերացնում Հայաստանի ապագա քաղաքական ուղին։ Իմ կարծիքով գաբշնի Հայաստան մենք ծնվել, հետո տեղափոխվել, թե ընտրենք ծնվել, մեծ իմաստով նույն ցավերով, նույն պատկերացումներով ենք ապրում, նույն կարոտով եւ այլն եւ այլն, միշտ կապված ենք զգում Հայաստանի հետ, որքան էլ ճիշտ չեմ համարում դրսում ապրելը, պատճառները տարբեր են իհարկե Սփյուռքի մեր ձևավորումը, բայց դա ճիշտ չի, պետք է այդ առումով բոլորս աշխատենք անհատապես, թե նաեւ ազգովի, գալով նաեւ այն բանին, ինչպես որ պարոն Սոֆիան ասաց, պետություն պետականություն հիմնենք, որպեսզի նաեւ այդ մարդկանց դրսում ապրնակվող օգնենք վերադառնան։ Հայաստան ինպես, իմ համար ես թեկուզ Ֆրանսիայում ապրեմ, միշտ հայ եմ ինձ կարծել եւ մարդիկ ինձ այդպես են անգամից կոչել, հա, անոնց երբ մորանում են հայ են կոչում, մեր հայ ընկերը ուր է կորել, ուր է կանչեք թոգա, գործ ունենք անել եւ այլն, ինչի մեկել նախ բնական հարց, բնական է, որ գանք հայրենիքում բնակենք, հաստատվենք եւ ընդհանրապես որ ուզեմ համեստ գտնել, ոչ էլ ինչ-որ մեծ-մեծ խոսելու տպավորություն թողան, բայց ամեն ոգու հայ պետք է գա եւ հիրովի փորձի օգտակար լինի այս երկրի եւ այս պետության պետականության ձևավորմանը, ամրագրմանը, իրեն ճիշտ դրսեւորելով, օգնելով այստեղ դրույթ ունեցող մարդկանց, գաղափարները ազգային առաջտանելով այդ դաշտում աշխատելով։ Իսկ պետության գոյությունը ավելի լավ պայմաններ կստեղծի, որ հայրենադարձությունը ավելի մեծ քանակով լինի։ Բնականաբար պարտադիր պայման է դա, այսինքն եւ միշտ եմ ասում, միակ բացակայող հասկանալը հասկացողությունը մեր ազգի մոտ դա է, պետություն պետականություն, դա էլ որ արդեն մենք հասկանանք եւ ըմբռնենք եւ դա ուղղությամբ աշխատենք, մենք մեծ իմաստով, լայն իմաստով անխոցելի կլինենք, մեր ֆիդայիներն են, մեր ազատամարտիկները մեծ մասամբ կարկառուն անձինք էին, մենք իրենց ծնում ենք դասի դասիրակվել, հա, կապչունի
առաջին, ասենք, արմենական Հայաստանը պայքարող ֆիդայներ, թե Արցախյան առաջին մարտերի, թե այսօրվա զինվորների, բայց մեծ մասամբ բացակայել է ազգ ազգիտզատ պետություն պետականության հասկացողությունը։ Դրա մասին մենք հիմա ասենք մեծապես հիշում Արամուն Մանուկյանին, որը արդեն պետականամետ առաջին համբարձության հիմնադիրներից է։ Հիմնադիրից է եւ այդ ուղղությամբ էր աշխատում։ Որքան հաջող էր, որքան ոչ, դա արդեն մենք այսօր տեսնում ենք։ Սյուզաննա, իսկ դու քո մասնագիտության տեսանկյունից միգուցե սոցիոլոգիայի տեսանկյունից ի՞նչ ապագա ունի Հայաստանը, ի՞նչ ապագայի կանխատեսումներ կան։ Կանխատեսումները եւս շատ բարձր կլինի այդ բառը այս տեսանկյունից օգտագործել, որովհետեւ ես հիմա ինչ որ ասեմ, իմ սեփական ընկալումն եմ ասելու։ Այսօր մենք կանգնած ենք շատ լուրջ խնդրի առաջ, իմ ընկալմամբ ազգային գաղափարախոսություն, ազգային պետականության ընկալման հարցում, որովհետև մեր երիտասարդ սերունդը շարունակություն է Սովետմիության ժամանակահատվածում դաստիարակված ու լեզվամտածելակերպով անձձևավորված հասարակության։ Մինչդեռ մենք ունենք հիմա օրակարգում խնդիր կտրվելու այդ մտածելակերպից, առաջ բերելու մեր ազգային գաղափարախոսությունը, սեփական տեսակի կարևորումն ու ինչ ասեմ, դրա հիման վրա պետականություն ստեղծելը։ Նույնիսկ անկախության սերունդը արդեն վերջին 30 տարիների ընթացքում ծնված երիտասարդները։ Դե սենց մի բան ասեմ, եթե մինչև հիմա մեր այսպես ասած գիտական աշխատությունները հիմնականում նախկին, հա, արվածները, որոնց հիմա վրա նոր սերունդն է կրթվում, կարդում է ռուսերեն լեզվով, հիմնականում նյութը, հա, որ իրանք գտնում են համացանցում կամ հրստատեսության, պատուցվում է ֆիլմերի թարգմանությունների դուբլաժը ռուսերեն լեզվով, դա բերում է կոնկրետ իդենտիֆիկացիայի, հա, զատման։ Մի տեսանկյունից ինքը հայ է, մյուս տեսանկյունից իր լեզվամտածել կերպը ռուսերենով պայմանավորված։ Անգամ կենցաղային խոսակցության մեջ մենք շատ ենք կիրառում ռուսերեն բառեր, մոռանալով, որ դրա, ինչ ասեմ, հոմանիշն նույն բառը մենք հայերենում ունենք տարբերակ։ Առանց մտածելու է դա արվում, ուղղակի սովորության հիման վրա։ Սա փոխել է շատ լուրջ ու, ինչ ասեմ, տևական աշխատանքա պահանջում, բայց միևնույն ժամանակ պետք է արվի փափուկ կերպով։ Սա կարա լինի միայն ազգային պետականության հաստատման արդյունքում, որովհետև ենթադրում է կրթական համակարգի բարբոխում, հիմնված սեփական ինքնության, այսպես ասած, կարևորման ու այս հասկացությունը առաջ բերելու, որովհետև պետականության գաղափարը հիմնված է սեփական երկիրը սիրելու։ Մենք խոսեցինք իմիգրացիայից, հա, որ շատերը հիասթափում թողում են, ու հիմա ունենք նաև Սարգսի օրինակով մարդիկ, որոնք որ վերադառնում են, շատ իհարկե ողջունելի է, բայց դա լինում է այսօր անհատների մակարդակով քիչ։ Մեզ պետք է ավելի massայական, որ այդ ընկալումը, ազգային պետականության ընկալումը դոմինանտի։ Ինչի՞ ամեզ այսօր դժվար, կներեք իհարկե, ես շատ եմ հերո գնում, ինչի՞ ամեզ այսօր դժվար հապկից ազատվելու գաղափարը մարդկանց հասցնել, որովհետև չկա ընկալում, որ մենք ինքնուրույն կարող ենք մեր հարցը լուծել, կա ընկալում, որ միայն Ռուսաստանի թևի տակ մենք կարող ենք լինել։ Դա մեծամասամբ իմ ընկալմամբ, հա, կապված է նախկին 70 տարիների գործնայության, ոնց որ ասած, ռուդիմենտ լինելով, որը մինչև այսօր է շարունակվում։ Մինչև հիմա շարունակվում է։ Պարոն Սարգսի ներողություն, դեղին հիշեց Արամ Մանուկյանին, կարծում եմ այս օրերին հաջող պետք է հիշենք Արամ Մանուկյանին եւ Արամ Մանուկյաններին, որովհետեւ ինչ խնդիր որ մեր առաջ դրել ենք, մենք մասնավորապես խոսքը վերաբերում է մեր շարժմանը բևերին, ըստեյության այդ խնդիրը լուծելու համար բավարար պայմաններ իր մեջ չի ներբանգում հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը արգա հրամայականին անչի, համարժեք չի։ Այդ պատճառով, հա, մեր
գործունե մեր գործունեությունը մեր դեպի մեր նպատակը քայլերը շատ բարդ են եւ շատ դժվար բոլորը նկատում են այդ ամեն ինչը եւ ինչքան էլ որ ես բարբերաբար ասում եմ այս միտքը որ հայ ժողովուրդը այսօր համաժեք չի հա բետությունը ստեղծելու խնդրի օրագարկի շուրջ համախմբվելու համաժեք չի հիմա պատճառները որոնք են չթվարկենք սակայն դա մեկ չէ հուսադական վիճակը ստեղծել ամեն վիճակ իր լուծում ունի ինչպես որ Արամ Մանուկյանները 100 տարի առաջ կդան լուծումը լուծումը նվիրյալներով հավաքվելու համախմբվելու մեջ էր եւ նվիրյալներով այդ օրերի այսպես ասած էլիտային քաղաքական կամ գրազմակահական էլիտային բարդացրելա ինչ որ օրակարգ ինչ որ արեց Արամ Մանուկյանը մենք բոլորս հիշում ենք որ Թիֆլիսից ազգային խորհուրդը այդպես էլ չէր ուզում տեղափոխվել Երևան հակառակ Արամ Մանուկյանների հորդորներին եւ վերջում Արամ Մանուկյանը թողեց Թիֆլիսը եկավ Երևան ասեց ելեք եկեք այստեղ եւ բարեպախտաբար այդ օրերին գար Արամ Մանուկյանը այն Արամ Մանուկյանը որը փորձ ուներ պետությունը ստեղծելու հա Վանի փորձ ուներ հերոսամարտ կառավարելու նույն Վանը մենք կարող ենք ասել փոքրիկ պետության հա սաղմերը կամ հիմքերը այնտեղ կարող ենք ասել որ թրել ենք շատ կարճ տևեց 6 ամիս տևեց ինչքան հիշում եմ սակայն Արամի այդ փորձը եւ հեղինակությունը նաեւ իր շուրջ համախմբված նվերյալները որոնք Վանից եկած գազմագերված ուժ էին այսինքն ունեն մի գազմագերվածք ես հիշում եմ օրինակ հիմա Պերու որտեվ այս օրերին մենք շատ ենք խոսում որ մեր շարժումը ունի հստակ քաղաքական խնդիր սակայն այդ խնդիրը լուծելու համար դարբեր անհրաժեշտ պայմաններ են պետք դրանցից կարևորագույններից է որոշ գազմագերվածք ունենալը առանց որոշ գազմագերվածքի որևէ խնդիր լուրջ առավել եւս պետական աստեղծ կորզունեությամբ չես կարող զբաղվել ասած այն է որ լուծումը այժմ եւս լինելու է նվիրյալների համախմբմամբ եւ նվիրյալների հանդուգն քայլերի հաջորդականությամբ վերջապես մեր ժողովրդի քաղաքական գիտագիտ շերտի զգալի մասը համախմբվելու է նվիրյալների շուրջ եւ վստահ եմ հաջողության ենք հասնելու որովհետեւ timing-ը որ դա դեղի է ունենալու, դա դեղի է ունենալու 200 տարուց ավել մեր երկիրը օկուպացրած կայսրության մայրամուտի զուգահեռ։ Մինչ այժմ դժվարությունները, որ եղել են, պատճառը այն է եղել, որ այդ կայսրությունը եղել է հզոր, հա նույն 100 տարի առաջ, 17-18 թվականների մեջ հաջողվեց անկախանալ, ինքնուրույն դառնալ, սակայն կար ժամանակ հետո գայսրությունը վերականգնվելուց հետո նրանց հզոր միջոցներով, մեխանիզմներով բարդացրեցին Հայաստանին նորից ենթարկվի օկուպացիայի։ Ասած այն է որ այժմ մենք հաջողելու ենք ոչ միայն ժամանակավոր դինելու է հաջողությունը ինչպես 18-20 թվականներին էր 1918 նկատի ունեմ ոչ թե մեր շնորհիվ, այլ ժամանակների շնորհիվ ասացի ինչու, քանի որ մեր բախտը բերել է, ապրում ենք այնպիսի ժամանակներ, որ մենք տեսնելու ենք եւ ռուսական գայսրության վաղճանը եւ թուրքական գայսրության վաղճանը։ Եվ Հայաստանի պետության վերելքը։ Որը ուղղակի գաբ ունի, եթե այդ գայսրությունները իրենց ջանգերը չքաշեն այստեղից, ինչպես տեսնում ենք, 150 տարուց ավել է բարբերաբար փորձեր արվել են եւ մենք հաջողություններ չենք ունեցել։ Մենք հավելում եթե կարելի պարոն Սաֆենի ասացին, ուղղակի մի խնդիր կա, որ պետք չէ մենք հայերս թողնենք, որ ինչ որ կոնյուկտուրան իրավիճակը փոփոխի, որպեսզի մենք դեիտ ինչ որ շահ դուրս գանք։ Ոնց որ դա տեղի ունեցավ 1988-ից 94 ժամանակած մա սովետի փլուզման այդ զուգահեռ, մենք ավացանք ինչ որ չափով ինքնադրսևորվել, ինչ որ արդյունքներ արձանագրել, տարածքների ազատագրում եւ այլն եւ այլն։ Այս պարագային պետք ասենք ոնց որ Արամ Մանուկյան եւ ՆԺԴՀ-ը փորձեցին ամեկ իրա տարածքում ինչ որ պետական ֆորմատ ձևավորել, պետություն պետականություն հասկացողությունը, ամեկի մոտ ինչ որ միջի ուրիշ տարբերություն կա իհարկե Արամ Մանուկյանի մակարդակը ավելի բարձր է դառնում, քան ՆԺԴՀ-ինը։ Պարզապես պետք է նախորդ պատրաստեն, որպեսզի այդ փլուզումների արդյունքում, այ դաշինք որ դաշինքա իրականում ինքը թուրքական դաշինքն է, հա, երբ որ փլուզվի, մենք կարողանանք հնարավորինս շատ
արդյունք կարծանագրենք, ամրագրենք այդ ամենը եւ ուժեղանանք, այլ ոչ թե ինչ որ իրավիճակային ինչ որ շահեր ունենանք, պայտակ եւ տեղ չլինենք այդ ամեն ինչին։ Դրա համար պետք է ուղղությամբ աշխատել զուգահեռ։ Այս հավանաբար ասենք ինչ մագարտակներից որ խոսեցիր, իր հավանաբար նույն բարինփունի մաստով չէ որ խոսեցիր, զուգուզեմ ասել որ մեր մեծերը լինի Արամ Մանուկյանը, Մեջդեյները, ամեն մեկի ուրույն իր այսպես ասած մեծությունն ունեցել եւ իր մեծ ներդրումը ես ամեն ինչին։ Միշտ իրալրացնելով է որ ես կարծում եմ հնարավոր է առաջ գնալ, երբեք միայն ու միայն պիտի չի հենվենք որևէ անձ, հա, այս անձն է եւ վերջ։ Ես կարծում եմ որ իր այդ սերունդը իր ժամանակում իրալրացնելով իր կորձ արել է, վստահ եմ մեր սերունդից ավելի լավ։ Այսօր որ հայամադում ենք 100 տարի առաջվա սերունդը, որը բարբարաբար նաեւ մեկ-մեկ մեղադրում ենք, ոչ ճիշտ ծավալով, այսինքն իմ այսօր որ տեսնում ենք եւ այս վերջի դարիների մեր խայտարակ բարակդվածությունը որ տեսնում ենք եւ ինչու նաեւ էլիտայի բացակայությունը տեսնում ենք, որ այդ օրերին ինչ լավ էր, ինչքան հարուստ էինք, դրա համար այժմ այս իմաստով բարդ է մեր վիճակը, բայց ինչպես ասեցի, այժմ իօքուտ մեծ ժամանակներն են ի տարբերություն այդ օրերի։ Հասկապահանցեմ Սյուզաննային, ինչ որ հավելում ունես այն ամեն մասին, ինչ որ խոսվեց, կամ ինչ որ հարց պարոն Սեփիլյանին։ Թերևս երիտասարդության ներգրավվածության մասին, հա, պարոն Սեփիլյան, ինչ է կարծում այ ավելի մասսայական մեր պայքարը դարձնելու համար։ Ինչ գործիքներ կարելի է օգտագործել մեր երիտասարդներին ավելի վարակելու ազգային պետականության ստեղծման համար, որ ավելի ակտիվ մասնակցեն, որովհետև շատերի հետ խոսելիս ոգևորված են, կարծես թե ողջունում են մեր նախաձեռնությունը, Բևեռի նախաձեռնությունը, բայց ասենք շատ դեպքերում միգուցե եւ առաջնորդությունը տան իրանց կենցաղային այլ խնդիրներին, պաստոնելով հավաքները եւ այլն, կամ ինչ որ ձեւ ավելի ակտիվ դրսեւորվելու։ Շատ բարդ ժամանակներ ենք ապրում այս իմաստով, այսինքն սա նաև համաշխարհային իմաստով։ Այսօր մարդկությունը գնում է դեպի բարակդվածություն ամեն իմաստով։ Եվ այս ճգնաժամը միայն մեր մոտ չի, հա, աշխարհով մեկ է։ Նույնիսկ ես կասեի, որ եթե փորձենք հայամատել մեր մոտի երդասարտությունը, նույնիսկ արկածած երկրների երդասարտությանը, մենք նկատենք, որ դակավին առողջ տարեր այս այստեղ շատ են հայամատաբար, բայց քանի որ մենք ունենք լուրջ խնդիր, քանի որ չունենք պետություն, այդ պատճառով պետք չէ հայամատենք մեր երիտասարդությանը եւ ասենք այլ երկրների երիտասարդությանը, որոնք իրենք պետությունը ստեղծել խնդիր չունեն, իրենց նախորդներին հաջողվել է համագարկը ստեղծել եւ շնորհիվ դրան իրենք կարողանում են տարբեր հարցերով զբաղվել։ Այս իմաստով շատ բարդ է, նաեւ որոշ չափով նաև մեր ժողովրդի նկարակիրը, բնավորությունը, որը շատ նման է, հա, մեր ընկերները հաջող հրապխային բնավորության դեր ազգ ենք, կարող ենք ասել, բորդկացող ազգ ենք, երկարաշունչ բայքարի շատ քչերն են, ունակ մեր պատմությունն է նաև այդպես է ցույց տվել, ուստի այժմ մենք ապրում ենք այն ժամանակներ, ինչպես քիչ ասեցի, այժմ համախմբումը մենք պետք է փորձենք նվիրյալների շերտում իրականացնել, եւ երբ նվիրյալները որևէ հաջող քայլ կկատարեն, վստահաբար որոշ չափով հերավորության մնացած էլի նույնպես մտահոգ հայ երիտասարդները ժամանակ վստահաբար նրանք ակտիվանան եւ յոկուտ պետականաստեղծ գործողություններին կմիանան։ Կուզեմ ասել, առայժմ պետք չէ գարգինը լայն փացել այս իմաստով ու փորձել տարբեր մտածողության կամ գենցաղի դեր մար երիտասարդներ անպայման փորձել համոզել, որովհետև դա համոզելով չի։ Մենք ունենք այս հարցը, որ բարձրացում է երիտասարդության կամ առասարակ սերունդի գրթության, դա մինչ պետության ստեղծման ժամանակահատված եւ պետությունը ստեղծելուց հետո, մինչ պետության ստեղծելու միջի պետությունը ստեղծվել, մեզ չի հաջողվի սպան մեծ մասշտաբներով սերունդի դաստիարակությամբ զբաղվելու, չունենք այդ հնարավորությունները։
Քանի որ չունենք ազգային էլիտա, չկա հնարավորություններ, առավել եւս հիմա չկա ժամանակ։ Մենք մեր ներուժը պիտի գետրոնացնենք, միանումյան այդ որսալու այդ ճիշտ բահը, որ կարողանանք մեր իշխան երազած պետությունը ստեղծել։ Սա այս գործողությունը պիտի լինի նվիրյալների շրջանակում։ Ուստի ես առաջարկեի, որ դարանչադենք մինչ պետությունը ստեղծելը երդասարության վիճակը եւ անելիքները եւ պետությունը ստեղծելուց հետո կարևորագույն անելիքը, ինչի ենք ուզում ազգային պետությունը ստեղծել, կարևորագույն անելիքներից մեկը դա պիտի լինի գրթությունը, սերունդ կրտելը, գլխավորապես քաղաքացի, հա, իրավունքների դեր քաղաքացի եւ մարդունակ։ Այո։ Մարդ, որը իրավունքները քիդի պաշտպանել ամենցեւով։ Այսպեսի սերունդ պիտի շատ շուտ սկսի զբաղվել մեր պատկերացրած պետությունը կերտելով, որովհետև մենք այս երկու հանգամանքներից զրկված ենք եղել առնվազն մի քանի հարյուր տարի, մեզ արգելել են։ Եթե զենք, ուրեմն այդ զենքով դուք պիտի պաշտպանեք այս կամ այն գաշրության շահերը։ Էլ չենք խոսում, ինչ քաղաքացի, դուք ինչ քաղաք, դուք հպատակներ եք, մեզ այստեղ եղել են հպատակներ, տարեր շարունակ, դա է բարդացրել։ Ուստի առաջին հերթին պիտի այդ փայլուն սերունդը ծնվի, որը թոթափված է լինելու այդ հպատակություն հասկացողությունից, որը ևս իներցիայով մինչև այսօր շարունակվում է դժբախտաբար։ Եվ ամենակարևորը այդ մարդունակության հանգամանքն է։ Մենք դա տասնամյակներ առաջ որ խոսում էինք զենքի նկատմամբ, հա, պետք է հարգալից լինել, բացադրում էինք, որ զենք հասկացողությունը ինքը սուրբ հասկացողություն է։ Շատերը մեզ մեղադրում էին, ասելով, այս սրանք Հայաստանը ռազմականացված վիճակի են բերելու, դանելու են պատերազմների եւ այլն եւ այլն։ Այսօր բոլորը հասկանում, այսօր աշխարհն է զինվում։ Այսօր, այսինքն ուրիշ ցավ չկա այս մոլորակում ազգերի գոյությունը բահբանելու, միայն դա հնարավոր է, դու կարողանաս ուժով դու քեզ պաշտպանել, նորից եմ ասում, ուժով։ Եվ այս իմաստով, եթե առաջիկա ժամանակները մեզ հայերից չհաջողվի այս պացիֆիստ, այս հանձնված, այս հպատակ իշխանություններից ձերբ ազատվելու, մենք բարինպուն իմաստով ոտիտակ ենք գնալու։ Ուստի շատ բադասխանու ժամանակներ ենք ապրում, եւ այս պատճառով է, որ ես ասում եմ, որ այժմ գետրոնանանք մեր նմաններին գտնելու, մարդիկ, որոնք պատրաստ են ուրիշի համար գնալ զոհության, մարդիկ, որոնք նույնիսկ հայ մարդիկ, որոնք նույնիսկ պատրաստ են նույնիսկ այդ 80%-ը, որ այսօր անդարբեր է, նույնիսկ կարող է ավելի կարող ենք ասել, նույնիսկ դրանց համար պատրաստ լինել գնալ զոհության։ Կան այսպիսի մարդիկ բարեբախտաբար մեր ազգում, եւ այդ շերտը փոքր մասշտաբով իրար իմիկալով, ես կարծում եմ, որ առաջիկա կարևորագույն խնդիրը մեզ հաջողվել է լուծել։ Իսկապես, շարունակելով միտքը, նա շատախոսում եմ, հա, դա երկար, որ շատախոսում ասեմ, դուք ընդհատեք ինձ։ Դուք հազվադեպ եք շատախոսում, դրա մարդելատրելի է։ Չէ, դարքի զրույցը, ի դեպ, Գագին Ժարամանոյանի համատոցը միան դրական իմաստով է ասում, այսինքն ամեն ոգից տեսնում ենք, որ ամենքն էլ հզորություններ են, թե չէ չենք իշել այդ մարդկանց, կամ բացական քիշենք, եթե վատ մարդիկ լինեին։ Բայց ես միշտ նշում եմ, որ ամենակարևոր բանը այս կյանքում, թե անձնական կյանքում, թե ազգային, պետական, դա ճիշտ հարցադրումներ կատարելն է, ճիշտ հարցեր բարձրացնելն է։ Ու դրանից եթե Նժդեյան անով խոսենք, մի փոքր ինքնա ճանաչման հարց, խնդիր կա։ Այսինքն մարդիկ պետք է ուսումնասիրեն իսկապես իրենց պատմությունը, ասենք, չի լինում, ինչ որ մարդ տեսել եմ, օրինակ վերեմ առանց անուն ընչերցնելու, Տիգրամեցի պատկերը շորի վրա պատկերված, ելումա մեկ ինչ որ Եվրոպայա գովը, մեկ Ռուսաստան, մեկ մյուսը։ Հա, այսինքն ուրիշ գահի երկնա երկում, բայց Տիգրանի նկարը իրեն վրա պատկերված, այսինքն պետք է հասկանանք, որ հայակենտրոն պետք է լինենք, որը չի նշանակում, ասենք մենք պետք է աշխայս կտրվենք եւ ոչ ոք է չհարաբերվենք իհարկե, բայց մենք մեր վերջը պետք է պարտադիր իմանանք, հա, ոնց որ Գևորգի մինը ասում։ Միշտ ասում սովորենք մենք մեր շահերը պաշտպանել եւ ըստ այդ դեմ գտնել դաշնակիցներ, իհարկե բնական իրավիճակի կան, այլ ոչ թե աննորմալ դրսևորենք մեզ, ոնց որ Գևորգի մինը վերջին խոսքում ասում դրես են ժամանակ, բայց այդ երկրների անունը կարող ենք զրավորենք այլ երկրներով, Ֆրանսիա եւ այլ երկրներ, ասում ոչ պարսկական, ոչ թուրքական, ասում այ հայկական եմ ուզում։ Հիմա դա պետք է հասկանանք, ճիշտ հարցադրումներ անենք, երիտասարդության մասով էլ, նորից ինքնաճանաչման ուղով
պետք է ճիշտ հարցադրումներ անեն, ոնց որ Նժդեյանը ասում, ասում է, լինում են իրավիճակներ, որ դու արդեն քո հայրերի դեմ պետք է պայքար տանես։ Պայքարը լավ իմաստով էլ, ես չին շակ որ իշխոր գաղափարի, եթե դες մի սխալ բան անում, որը քեզ տանելու է քո ապագա սերնդին դեպի գերեզմանոց, այն ինչ-որ մեր գլխին եկավ ցավոք սրտի եւ մեր սուրբ գերեզմանը երաբոլուրը մեծացավ, պետք է ճիշտ հարցադրումներ անենք, ճիշտ աշխատենք ու ամեն ինչ անենք, որ հանկարծ ոչ ոք միտք չունենա մեր վրայով անցնի, ինչպես որ ձևակերպեցիք։ Ավելացնելու բան ունես։ Ուղղակի իմ համար երազանքներից մեկն է, հա, ունենալ ազգային ինքնության այն մակարդակը, տեսնել մեր ազգի մեջ ազգային ինքնության այն մակարդակը, որ գերադասի իր պատմությունը, մշակույթը, իր ով լինելը, իր ժառանգությունը մնացած բոլոր մեր վազով փաթաթված տերությունների պատմությունից, մշակույթից ու լեզվա մտածելակերպից։ Ես մի քիչ շատ եմ խոսում դրա մասին, բայց իրականում ենթագիտակցությունը ձևավորող մի շատ կարևոր հանգամանք է սա։ Ինակե։ Լեզվա մտածելակերպը։ Նորից եկան գրթությանը, որը հիմնականն է։ Պետական լծակա պետք, որ դա լինի համագարկված եւ հերանգարային։ Ուրեմն նախ պետությունն է պետք։ Միշտ պիտի խոսենք այս կարևորագույն հարցերից, ավելին նույնիսկ պիտի հայեցակարգեր պատրաստվի, ինչով որ մենք նաև զբաղվել ենք, ասենք այս տարիների ընթացքում մեր շարժումը տարբեր անվանումներ է գրել, բայց մենք զուգահեռաբար ինչպիսի Հայաստան ենք պատկերացնում, այդ ուղղությամբ անդադար աշխատել ենք, եւ այդ հայեցակարգը ինքը նաև շնչող ինչ որ, հա, ծրագիր է, դա ինչ որ, այսպես ասած, մի անգամ մշակում ես եւ դրանից հետո ամեն ինչ վերջացած պետք չէ ավարտել, այս իմաստով մենք եւս հսկայական աշխատանք ենք արել։ Սարդարաբատ նախաձեռնության ժամանակներից, թիր խորհրդանի ժամանակ, այդ կողմը, եթե հայեցակարգից ենք խոսում, չենք կարող չհիշել պարոն Ժանավեդիսյանին, մենք մեր նախաձեռնող խմբերը դարբեր ժամանակներում, այդ խմբերում ու եղել են մարդիկ, ես կասեի, որ ամեն մեկը մի ինստիտուտի գործը արել, նույն Վարուժանին հիմա հիշելով, քանի որ այժմ ինքը պանդված է, եւ այս ամեն ինչը կատարվել է, այժմ մենք ունենք հայեցակարգ, որտեղ նաեւ ընդհատանում է ձեր բարձրացած կարևորագույն հանգրթական ոլորտին, խորը ուսումնասիրված, եւ այսօր այդ հայեցակարգ մասնակիցները, որ նայում են, զարմանում են, թե սա այսպիսի ծրագիր ինչպես կարելի է ծնել առանց ասենք վճարելու, որտեղ լուրջ մասնակիտական աշխատանք է եւ ժամանակ է պետք, ամիսներ, դարիներ, մեծ թիմ աշխատանքային, եւ այդ խումբը բարեպախտաբար ես 10-15 տարիների ընթացքում այդ խումբը բարբերաբար նաեւ թարմանալով այդ աշխատանքը աշխատությունը դարել է եւ իրի շարունակի դանել։ Կուզեմ ասել անպայման խոսենք այդ կարևորագույն ծրագրերից, կարևորագույն փայլուն նպատակներից, բայց միաժամանակ երբեք չմոռանանք, որ եթե պետություն չստեղծենք, անիմաստ է ամեն ինչի մասին խոսել։ Նույնիսկ այստեղ կարելի է թերանալ այդ հայեցակարգային ոլորտում, բայց չթերանայինք պետությանը ստեղծելու գործում, որը հիմա եթե մենք այդ ցածկը չկատարենք ճիշտ բանին, մենք կարող է բարինփուն իմաստով ոտքի տակ մեր ոտքի տակ գնա մեր շուրջը, ես ստիպված հետևում եմ, հա, մեր շուրջ, Հայաստանի շուրջ բոլորը զինվում են, ամենտեղ խառնակ է լինելու, խառնակ առնվազն առաջիկա դասը դարին, եւ մենք կեֆերով են զբաղված, հրապարակներ լուսավորելով են զբաղված, հասկացանք երեխեքին պիտի ուրախացնել, բայց ուրախացնելը ցավ գա երեխեքին, մենք չենք կարողանում ժպտալ, ստիպած ժպտում ենք այսօր, բայց մենք չենք կարողանալու երբեք ուրախանալ, մինչեւ մեր ողնաշարը չուղենք, ես անարժանապատիվ վիճակից դուրս չգանք, ամեն օր մտածված թշնամին հոգեբանորեն մեզ դրորում է, մեր ազգային արժանապատվությունը դրորում է, ամեն օր մտածված, հա, ռուս-թուրքի մասին է խոսքը, համադեղ, ասած այն է, որ անպայման մեր ներուժը կենտրոնացնենք պետության ստեղծելու գործին, որը բարեպախտաբար հեռու չեն գետուրից, այսինքն անելիք որպես գտնենք մենք մեր նմաններին, շատանանք գորիզային իմաստով, բինդ ավելի բնտանանք, դրանից հետո ամեն ինչ լավ կլինի։ Ձեր զուտ հազարներողություն, բայց ծրփացրփությունը պետք է ունենք մեր պետությունը, պետականությունը, հայք կոչենք, թե այս պայն դեռևս Հայաստան եւ այլն,
Եվ երկու այնակիցների, ասենք, մտքերը համատեղելով, նաև խոսեցինք դրսին ուրիշ երկրների մասին, Ֆրանսիայի այլ երկրներ, որ երիտասարդները այս վարկյանին չեն զբաղվում, հա, հոգսը չի իրենց պետություն պետականությունը ունելը, բայց այդ տարիների ընթացքում, տասնամյակների ընթացքում նաև սկսում են թերանալ, այսինքն այս նախնիները, որ զենքով մարտնչեցին եւ սահմանները գծեցին եւ իրենց ապահովությունից քաղցր կյանքը, իրենք սկսում են թեթե բաներով զբաղվել, այսպես ասած, դա մոռանում են եւ եթե մոռանում ես պատմությունը, եթե դադարում ես գնահատել քո նախնիներին, մեծերին, զինվորական կմնեն քաղաքական գործիչներ եւ այլն, այդ նին սխալը քո երեսին է դառնելու եւ դու այդ ստիպված են նորից կսկսես։ Եթե չես ուն կրկնես, ուսումնասիրի քո պատմությունը, ինքնահաստատի իմացի, հա, նորից կրթությունից են կրթվելուց, այո, գիրք արդեն կնայեք էլի հազար անգամ ներդեին եմ նորից մեջ բերելու, բայց ասում եմ հիշիր պատերազմ գիրք կա, այդպեսին սկսում է այս հետեւը խոսքերով, կա մարդը, կա պատերազմ։ Կամ մեզի արդեն մեր ազատամարտին, որոնց անով երթվում են, կենացներ են հնչեցնում, ասում են՝ միայն զենքով կա հայոց փրկություն։ Այսինքն անելիքը գիտենք, գործերը գիտենք, ամեն ինչ ասած է, ուղղակի պետք է մի քիչ աշխատենք մեր վրա, որպեսզի պատրաստենք եւ շատ եմ կարևորում մեր հողը, մեր հայրենի հողը։ Եթե դա գործրենք, մենք գործնելու ենք ամեն ինչ։ Դրա համար այս իմաստով որոշչապով ընտանիքներից եկել եմ ես այդ հողի կարևորության ինֆորմացիան, դժպատաբար այսօր մեծամասնությունը չի հասկանում, որ ամեն բանի առաջ հայրենի հողն է, ամեն բանի առաջ, կյանքից առաջ, սա չեն գիտակցում, որովհետև հայրենիքը ինքը սոսկ նյութական տարածք չի, բադահական ինչ-որ տարածք չի, որ տվյալ ազգը այստեղ է, կամ այն ազգը այնտեղ է, բադահական բաներ չի լինում մեր կյանքում, ամեն ազգ ունի իր բնորանը, ինքը բարդավոր է դեր կանգնելու իր բնորանին եւ բնորանում կատարելակորձմամբ զբաղվի, հա, որպես մարդ, ամեն ազգ իր չափով, իր բնույթով, իր բնավորությունով եւ այլն եւ այլն։ Այս իմաստով մենք մեր մինչ օրս ոդագավին մի փոքրիկ հատված մնացել է մեր ոտքի տակ, մեր հայրենի հողից, բան, սա բան է, անբացատրելի է, որևէ մեկը չի կարող այսօր մեզ բացատրել, ինչպես եղավ, որ հայերը մնացին, ասորիները չմնացին, կամ տարբեր մեծ ազգեր այսօր չկան, բայց հայերը կան, սա առանձվածային է։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկը, ասենք որևէ պատմապան կամ այլ մասնակետ հիմնավոր ձևով կարողանա ապացուցի, որ ինչու ենք մնացել մենք։ Դրա համար պիտի հասկանանք, որ ուրեմն եթե մնացել ենք, ուրեմն ունենք ինչ-որ առաքելություն, այս շատ կարևոր է, եւ այդ առաքելությունը դա հայրենի հողի վրա կարող է կատարվել միայն, միայն ու միայն։ Մենք շատ ենք էժանացրել, հա, հող հասկացողությունը։ Հաճախ գնամ ես, ասինչ դեր կստեղծագործությամբ կզբաղվեմ եւ իմ ստեղծագործությունը կթողնեմ մարդկությանը, համայն մարդկությանը եւ այլն, հայրենի հողում, հողի վրա ծնվածը այլ է, այլ է։ Ես վստահ եմ, որ այս իմաստով նույնիսկ ենք տաղանդավոր մարդիկ ապրելով Սփյուռքում, դա իրենք ուղղակի զգացել են իրենք իրենց վրա, ստիպված բարդատրապար այդ մարդիկ սպավել են ստեղծագործությամբ։ Սակայն նորից եմ ուզում ասել, որ մանավանդ այս օրերին պիտի քուրքուրալ ամեն մի սանտիմետրին, ամեն մի սանտիմետրին, որտեղ հետո են հասկանալու, թե ինչ մեծ նշանակություն ունի ամեն մի սանտիմետրը։ Եվ բադայական չէ, որ այսօր թուրքական գոմը, ռուսական գոմը, հա, Ռուսաստանը լինելով հսկայական, հա, ծայրից ծայր մի աշխարհ, ինչքան մեծ կարևորություն է տալիս ամեն մի մետրին։ Մի խոսքով, ապոփելով հայրենի հողը, հողը պիտի դա մեր համար բան դարձնենք, նույնիսկ մի քիչ էլ բանից մի քիչ չափն էլ անցնենք, արժի չափը անցնել։ Մենք դատաբարդված ենք բարբերաբար, ծայրահեղ չասեմ, բայց արմատական ասենք, հա, արմատական լինել։ Եթե մենք մեր այս ռեգիոնում արմատական չլինենք, դա կարևորագույն դարբեր հարցերում, մենք չենք գտնվի։ Մենք հանկարծ համադրության մեջ չընկնենք Նորվեգիայի հետ, կամ չգիտեմ Միացյալ Նահանգների հետ, կամ այլ ժողովուրդների հետ։ Մեր խնդիրը այլ է։
լինենք որակյալ, արմատական որակյալ կարևորագույն հարցերում, սրանից պետք չէ խուսափել։ Իսկ թե օդարը ինչ կասի մեր մասին, դա մեզ ոչ մի նշանակություն չի ունենա։ Ավելին ասեմ ցեզ, որ այսօր շատ եմ կարծում եմ, որ մենք միշտ պիտի լսողի թերում լինենք այս կամ այն կայսրության, այդպես չի։ Երբ որ դու ունես քո գործիքը եւ քո չափի մեջ բնդումներ ես անում, որևէ օդար քեզ գարահարկի միան, եթե քո այդ բնդումներում իր շահերը չես դրորում։ Բայց մենք այս քիչ առաջ շատ դեղին ասվեց, ասենք վերջապես պիտի մեր շահերը պաշտպանել սովորենք։ Գլխավոր պատճառներից մեկը, որ ասենք այս տասնամյակները կամ հարյուրամյակները, մենք դա ենք կորցրել։ Փոքր հատված միշտ ունեցել է այդ գիտակցությունը, գրիվա տվել, բայց հաջողության չենք հասել դարբեր պատճառներով։ Միշտ, հա, ես խոսքիս վերջը հիշում եմ, որ մենք հիմա ապրում ենք ինչքան էլ բարդ վտանգավոր ժամանակներ, նաև լավ ժամանակներ պետությունը ստեղծելու իմաստով։ Մի քանի հարյուր տարի այսպիսի հնարավորություն չի եղել։ Սա այսօրվա դեպքը հարյուր տարի առաջվա Ռուսաստանի թուլացման դեպքի նման չի։ Ռուսաստան չի լինելու, այլևս կայսրություն չի լինելու։ Հողի կարևորության մասին, երբ որ դուք ճշտեցիք, ասելով որ պետք է անգամ չափնացնել, կարծում եմ մեր պարագայում դա չափնացնել չի, այլ կենսական անհրաժեշտություն, ու իմ մտքում զուգահեռ անցավ օրինակ ճապոնական մշակույթի հետ։ Իրանք իրանց պետականությունը, իրանց մշակույթը հիմնված է իրանց ավանդական մշակույթի ու ընկալումների վրա, բայց աշխարհին ներկայանում են ավելի, այսպես ասած, այսօրվա համար հասկանալի լեզվով։ Միևնույն ժամանակ շատ հստակ պահելով այն, ինչ որ բնորոշումա ճապոնացուն, օկուպացված վիճակում նույնիսկ իրենք կարողացան այդպես պատկերացնել։ Ու դա արեցին հենց ազգային ինքնությունը պահելու հիման վրա։ Միայն հենց այդպես։ Խնդրեմ։ Չէ, ինձ այսօր սա այդ զարգացումը իրենք ապրել են օկուպացված վիճակում։ Օկուպացված Ճապոնիա։ Անշուշտ այստեղ դեստեղ դարբերություն երևում է օկուպացող, հա, ուժերի։ Այստեղ հաստատ դա դարբերություն կա։ Ռուսական օկուպացիոն երկրների վիճակը ինչպիսի լինում, կամ ամերիկյան, հա, այստեղ որ ամերիկան կապիտուլացիա է ընդարկեց Ճապոնիան, դա պարզ է։ Բայց վերջապես նաև թույլ դրվեց զարգացում կամ նույն Գերմանիան, արևմտյան Գերմանիան։ Այստեղ էլ երևում, չէ՞, այդ հրեշավոր գայսրության բանը, ինչքան ցև է, հա, Ռուսաստան գոչեցյալը։ Օքեյ, ամերիկան էլ գայսրություն է, իր շահեր ունի։ Բայց դեսնում ես, որ նույնիսկ այդտեղ ժողովուրդները ինչ որ ժամանակ հետո կարողանում են ոտքի գնալ։ Իսկ այս գայսրությունը, որը մի քանի հարյուր տարի է օկուպացիայի մեր երկիրը եւ գերեկում է մեր ժողովրդին, այսինքն այն վայրակությունները, որոնք կատարվել են ռուսական գայսրության կողմից մեր նման ժողովրդների դեմ, կարծում եմ, որ պատմությունը անպայման իր սև վեճերով կանտրատան այդ բոլորին։ Մետաքրքիր բան ասեցինք Ճապոնիան։ Իշեն, Ճապոնիան իշեն, Գերմանիան իշեն, ինչպես ոտքի կանգնեցին։ Մենք ինչու՞ պիտի չկարողանանք կանգնել ոտքին։ Մեր իրավիճակը մի քիչ այլ է եղել, բայց նրանց դրոշը կարմիր գործս է, ոնց որ ասում են, ուղղակի ես պետք է ասեմ, նաև դա էլ խնդիր կա, նաև ընկալումներից ենք խոսում, ռուսաստանացելով ցավոք սրտի հայության, թե Սփյուռքում, թե այստեղ, այս պարագայում հասկացողությունը շատ թերի է, շատ սխալ է անգամ, հա, ռուսաստանով ամիտապես պատկերացնում են սլավոն ինչ-որ մի անձնավորություն կամ ինչ-որ խմբականակ եւ մեծ պետություն, հզոր որ ատոմային զենք ունի, բայց Ռուսաստանը շատ բարդ եւ կոմպլեքս երևույթ է։ Իսկ եթե խորապես ուսումնասիրենք իրենց քաղաքական մշակույթը եւ այն եւ այն, հասկանում ենք, որ այնտեղ թուրքական, մոնղոլական, թաթարական տարը դոմինանտ է, այսինքն դրա համար է, որ երբ որ իրենք ինչ-որ մեկին իշխում են, անգամ նույն այդ թուրք ազգերին, հա, երկրներին, իրենք այդ վայրակ ձևով են դրսևորում, իրենց ճշնաման կատերություն կա, լկտիություն կա, հա, իշենք օպերացիա կարծոն եւ այլն, այդ ամեն ինչը չի նշանակում, որ ամերիկացիների առասքայլերը փայլուն են եւ սուրբ են եւ ոչ, բայց ամերիկացիքի սկզբանե նպատակ չեն ունեցել ինչ որ այս ազգին բնաջնջեն, ստրկացնեն եւ այլն եւ այլն։ Նույնն էլ հռոմը, մյուսը, ասենք ԱՄՄ-ը իրեն ոչով էր զավթուն տարածներ, ոմանք հարգում էին տեղում գոյություն ունեցող լեզուները, մշակույթները, ոմանք գալիս են ուղղակի կործանում էին։ Այդ առումով ասենք թուրքերը, ռուսները որպես պետություն եւ այլն չեն տարբերվում ընդհանրապես։ Դրա համար մենք նորից ու նորից պարտավոր ենք մեր ազգայինը վերհիշենք,
դա որը մեզ փոխանցվել է գեներով մյուսով, բայց արտնասնենք, հա, մեր մեջ այդ ամեն ինչը ուսումնասիրենք եւ կատարելը գործենք եւ վերջ վերջո համախմբենք իր շուր, այս մտավ մարդկանց այն ինչ որ պարոն Սեֆելյանն ասում, զարգանք այս ազգային գաղափարների վերելքով, ամրագրենք, դարձնենք դա massայական ավելի, որ դրանով պետք է զբաղենք։ Չինում, ասենք, սարի գագաթ բարձրանանք եւ հրաշք մտքեր արտահայտենք, դա չի օգնի։ Ուղղակի Սարգիս ջան, ուզում եմ ասեմ, որ այդ ամբողջը մոնղոլա, թուրքա, ռուսական, այսպես ասած, կայսրությունը, ինչ որ անում է, անում է ժպիտը դեմքին եւ քաղաքակիրթ լինելու կովիտակ։ Ինչը մոլորեցնում է։ Շատերին։ Դեկոս այդ վերջին մի քանի տարիների ընթացքում դա էլ չի կարողանում, արդեն բաց է եղած, այն լկտի գիտե, որ մահկանացուն արդեն կնքվել է շուտով, ինքը արդեն բավելի բաց է դրսևորվում։ Դա սովետական շրջանում եւ մինչև 2020 թվականը այդպես էին դրսում, բայց այս 2018-20 թվականից ես արդեն ավելի բաց էի բաց այն գիտ ամեն ինչ անում։ Ժպիտն էլ չկա երեսին, արդեն չի կարող ժպտալ։ Սկզբում եմ մենք հայերով բարբերաբար միշտ զրուցելուց բավական հերանում ենք մեր առօրյա խնդիրներից եւ համաշխարհային անցուցարձերին քննադատականներ ենք ուզում դալ։ Այս կասրությունը ավելի ինչ ես որ արեցինք հիմա, ես էլ արեցի, դու էլ արեցիր, այս կասրությունն ավելի լավ թե միշտ ավելի վատ է վարել։ Կարծում եմ, որ ժամանակ բեք չէ ծախսել, զբաղվել այդ քննադատականներ տալով, կամ մոլորակի աբակայով, աբակայի բերը վերցնել մեր վրա, փիլիսոփայական ինչ-որ թաշտեր ընկնելու ժամանակը չունենք մենք։ Այժմ մենք պիտի գետրոնանանք քետնի վրա, զուտ քետնի վրա, ամեն, հա, չխնայելով որևէ բան, մտածված ձևով մի ներուժ կետրոնացնել, որ այդ պետությունը մեզ հաջողվի ստեղծել։ Եվ մենք գիտենք, որտեղ ինչքան դժվար է այսօր հայության բարակդվածության մակարդակը, ես կասեի աննախադեպ է այսօր, որ վերևից դիտենք մենք մեզ աշխարհով մեկ, այսքան բարակդված հայերը չեն եղել։ Սակայն սա չի նշանակում, որ մենք չենք կարող այս վիճակից դուրս գալ։ Ես վստահ եմ, որ երբ Երևանում ձևավորվի ազգային իշխանություն, վստահություն ներշնչող մարդկանց խումբ, որ երկիր են կառավարում, իրենց նիստ ու գացով վստահություն ներշնչող, նայեցեք այս ամբողջ հայությունը, որ այսօր ցանցային դեսկով աշխարհով մեկ սփռված է, ինչպես է մոբիլիզանալու։ Չեք պատկերացնում, ինչքան արագ մոբիլիզանալու է։ Որտեղ կարևորագույն խնդիրը այդ վստահության կենտրոն ձևավորելն է, որ այսօր չկա հայության կյանքում։ Ոչ մի քաղաքանուժ, ոչ մի անհատ այսօր չունի, դա ոչ էլ կունենա։ Դա միայն կարող է լինել պետություն, պետությունը, այն էլ ասեցի, նվիրյալների կողմից ձևավորված, ստեղծված պետությունը, մի պետություն, մի ժամանակաշրջան, իշ մի իշխանության ժամանակաշրջան, անցումային մի ժամանակաշրջան, որտեղ իշխանավորները իրենք իրենց գենցաղով պիտի ապացուցեն իրենց նվիրյալ լինելը եւ դրանով է վստահությունը ծնվելու։ Եվ ուժը մեր համախմբման, մեր միագամության, այս ժողովրդի միասնականության ուժը այդ գետրոնացի վստահության կենտրոն, հա, գետրոնացի վստահության գետը ստեղծելու մեջ է։ Եթե վստահության գետ չի լինելու, մենք այսպես էլ թափարելու ենք աշխարհում։ Կուզեմ ասել, որ ես գծված լավատես եմ, երբ հաջողվի այդ գետը ձևավորել, ես բարակդված ներուժը, որ գա աշխարհում, որը մեծ ներուժ է, հա, շատ մեծ ներուժ է։ Այսօր հայ ազգի այս ժողովրդի ներուժը ոչ ոք լուրջ չի էլ կարող քննադատել, թե եւ մտավոր եւ նյութական ներուժի մասին է խոսքը։ Ասած այն, հաստատ մենք ունենք այս ռեգիոնում բինտ մնալու հերանգար, ավելին նույնիսկ թելաթրելու հերանգար, որտեղ առաջիկա ժամանակները ռուսական գայսրության գործանման ժամանակներն են, զուգահեռաբար թուրքական գայսրության, Էրդողանյան Թուրքիա, որը երազում է Օսմանյան գազրության վերականգնման այդ բոլոր փորձերի ցախողումն է լինելու ու դրան հաջորդելու է Թուրքիայի մասնադումը եւս, որի արդյունքում մեզ հնարավորություն է փածվում ռեգիոնում լինել լուրջ թելաթրող բնություններից մեկը։ Այս ներուժը մենք ունենք, այսօր շատեր խոսում են, դա ղագավին Շուշին չեն կարողանում վերցնել, ինչի մասին եք խոսում։ Գիտեք ինչ, ամեն ինչի ժամանակ ուներ, 30 տարի առաջ Շուշի ազդակրում մեծ նշանակություն ուներ եւ ունեցավ օրին, դա իր ներկործումը ունեցավ ամեն ինչի վրա։ Այսինքն Շուշի ազդակրման ժամանակ ստեյչան այդ Շուշի ազդակրումը որոշ չափով հայ ժողովրդի այդ վստահության շուրջ իմի փերեց, հա, այդ օրերին ես վստահ եմ ոչ մի գուսակցություն աշխարհում եկ հայությունը, որ կա
Սենք փաստացակ մեծամասնությունը պիտի վստահ ասեր, որ այո, պետք է ազատագրել Շուշին, այդպեսի վիճակ էր։ Եվ այստեղ, ասենք, ես չէի ասի նյութական ռեսուրսի բանեհավ, մոբիլիզացիա եղավ, ոչ, բայց հոգեպես հաստատ, որ մենք միավորվեցինք, դա փաստ է, որ առաջնահերթորեն հոգևոր հարթությունում է պրոցեսները գնում, հա, հետո նյութականանում է։ Եվ եթե այդ ժամանակ, հա, այդ ժամանակ Շուշին օզորնակ կարողացավ այությունը մոբիլիզացնել, եւ մենք ունեցանք հաջողություն։ Սակայն ով ասես, որ այսինքն հիմա նորից անիվը նույն հերթականությամբ հետ պտտվի։ Այո, այդ ցախողումների բդույթը պիտի կանգնացնենք, պիտի դասնենք դեպի հաջողություն, բայց տարբեր, հա, տարբեր ուղություններով, այլևս արդեն շատ ավելի մեծ քայլերով, որ այդ ժամանակ զսպում էին, հա, թույլ չէին տալիս, եթե Երևանում 93-94 թվականներին լինեին ազգային իշխանություններ, այսօր Ադրբեջան չէր լինի, շատ հանգիստ։ Քալու է նորից այդ հնարավորությունները, Ադրբեջան չլինելու ժամանակներ նորից քալիս են, կարևորը միջատ մենք մեզ հաջողվի մեր նպատակին հասնել, ասես կուզեի անդրադառնա, քանի որ հիշեցինք Շուշիի գորուստը, ազդակրում է հետո գորուստը, եւ ասենք ես կուզեի, որ մի հաստատում անել, գլխավոր պատճառը, որ մենք այսօր Արցախի մեծ մասը կորցրել ենք, հա, մեզ, որ մեզ այսօր մեր արժանապատվությունը, ազգային արժանապատվությունը դրորում են ամեն օր, խաղ պատճառը մենք ենք, հետևյալ իմաստով, որ մենք այդ օրերին հրաշքով, ես կասեի, և Շուշի ազդակրումը, և Քարվաճարի ազդակրումը, և դեպի Արաքս իջնելի ազդակրումը, Ագնայի ազդակրումը, սա հրաշք էր, հրաշք էր, այսինքն այդ ժամանակվա ուժերի հարաբերակցությունը շատ, հակառակորդը շատ ավելի ուժեր էր, բայց մենք կարողացանք ձևեր գտնել և այդ ամեն ինչի գյանքի կոչել, ի հեջուկս շատ կենտրոնների դեմ լինելուն և այն և այն և այն, բայց ամենամեծ հանցանքը, որ մենք կործել ենք 94 թվականից 2020 թվականն է, որ ոչ, որ այդ հողի արժեքը մենք չենք իմացել։ Ես որ քչերաճ ասում էի, հայերենի հողն է ամեն բանի առաջ, պիտի քուրքուրալ, որ մենք ոչ միայն չենք քուրքուրացել, մենք տրախտը անաբադի ենք վերացել, հա, Իսրայելում հրեա ժողովուրդը անաբադը տրախտի է վերածում, վերածել ու վերածում է, մենք մեր տրախտը անաբադի ենք վերածել, ավելին, նույնիսկ այս ժողովրդի մեջ եղել է մի շերտ 94 թվականից սկսյալ, ուզեցել է փնակվել այդ ազդակրված դարաստներում, առանց պետության օգնության, այդպեսի նվիրյալներ են եղել, ընտանիքներով գնացել են, տասնյակ հազար ընտանիքների մասին է խոսքը, բոլորին խանգարել են, որ այնտեղ հաստատվեն, ձևը գտել են, որ այդ մարդիկ այնտեղից հեռացվեն, սա 94-ից 2020 Երևանի ադմինիստրացիանը զբաղվել է այս գործունեությամբ, որը Ստեփանակերտն էլ ենթարկվում էր իրեն, անշուշտ որ արդյունքը սա պիտի լիներ, 2025-ի լիներ, ավելի ուշ պիտի լիներ, կամ ավելի շուտ պիտի լիներ, այսպես պիտի լիներ, հիմա էլ եթե մենք չգիտակցենք հողի կեր արժեք ունենալու հանգամանքը, մենք միայն կորցնելու ենք ամեն ինչ, բայց հուսամ չէ, ես վստահ եմ, որ մեզ հաջողվելու է այս ցախողումների անիվը կանգնեցնել, նորից չադախոսեցի։ Արդեն ամփոփելու ժամանակն է գալիս, եւ նշելով այն ամեն ինչի մասին խոսեցինք, ազգային պետություն ստեղծելու, Հայաստան պետության վերել կտեսնելու ճանապարհին, խնդրում եմ յուրաքանչյուրդ կասեք, թե ինչ եք մաղթում մեր ազգին։ Ես ուզում եմ, որ մեր ազգը իսկապես սիրի ու գնահատի այն ժառանգությունը, այն թանկ գնով 18 տարեկանի, հա, վերջի պատերազմին եմ հոգում, 18 տարեկանի անվերապահորեն, առանց երկարպարակ մտածելու իր կյանքը զոհաբերած այս հողի համար, հողը գնահատի ու սիրի։ Գիտեմ, որ հիմա շատ դժվար է մեր երկրում, շատ խոչընդոտներ կան, պետական աջակցություն չկա, գյուղատնտեսություն զարգացնելու համար սահմանամերձ տարածքներում մարդկանց ապրելը շատ դժվար է, բայց ի հեճուկս այդ ամբողջի մենք պիտի պայքարենք մեր հողի համար, մեր երկրում մնալու համար, մեր ինքնությունը պահելու համար, որ շարունակվենք ու էլի սերունդներ ունենանք, որ ժամանակի անիվի մեջ մենք շարունակվենք, ասորիների նման չկորչենք, այլ լինենք։ Կարծում եմ, որ մեր ազգը գլոբալ առումով
պատահական չի, հա, որ ինչպես Ժերար Սեֆիլյանն ասաց, պատահական չի, որ դեռ կանք, մենք անելիք ունենք։ Մենք ռեսուրսային ազգ ենք։ Ամենից ես եմ այդպես անցալում։ Ու պիտի պայքարենք լինելու համար։ Կյանքը պայքար է։ Ու ես ուզում եմ իմ հողի վրա ապրեմ ու լավ ապրեմ։ Սարգիս։ Իմ մոտ հախոսքս պետք է ունակարարեմ բոլոր հայերին, թե նրանք ապրեն հայոց հողի վրա, հայոց լեռնաշխարհում, թե դրսում։ Կանզի Սերայնիկյան դեպքի շատ պատրաստություն չի սիրում, խոսք եմ մեջ բերում, իմը չի իհարկե։ Ասում եմ Սերայնիկյան դեպքի շատ պատրաստություն չի սիրում, ով չի անում ամեն ինչ նրա համար, մերժում է ամեն ինչ։ Հիմա մենք այդ արքայիճակում ենք բոլորս, անհատապես թե ազգովի։ Այսինքն հիակարակ են կարծիքները, որ հայերը ասենց չեն գիտակցում իրավիճակը, շատ երկան իրավակի պարոն ինչպես պարոն Սեֆիրյանն ասաց, ուղղակի հիասթափված են այս 30 տարվա կամ ավել տարիների խապկանքների պատճառով։ Ուղղակի այդ որ կիսով չափ գիտեն իրենց ներսում, թե ինչ որ քայլեն են ճիշտ, ինչ պետք է անենք, ինչ պետք է ասենք, թե ներքին կարգով, թե արտաքին քաղաքականություն եւ այլն, պետք է նաեւ սկսեն իրենց ձայնը հնչեցնել անհատական մակարդակով։ Հայերը ընդունեն կենցաղային տանստած, եթե սխալ միտք արտա այդվում, որը սրբապիղծ միտք է կամ մեր շայրին դեմ է, մեր ազգային պետական առնպատության դեմ է, պետք է սկսեն արդեն գոնե արտահայտվեն։ Եվ քայլ առ քայլ ասենք աշխատենք, որպեսզի միմյանց արդեն աշխատանքի դասում բնականաբար արդեն մերձենում են մարդիկ, միմյանց ճանաչում են, ձևավորենք այն խավը, այն քանակը, թվականակ ազգային մտածողություն ունեցող մարդկանց, որպեսզի գանք հենց այդ սրբած սրբոց պետություն պետականության հասկացողությանը, որի համար ազգերը մարտնչել են, մարտնչում են եւ պետք է մարտնչեն։ Այսինքն պետք է ուղղակի ամեն ինչ անենք, որպեսզի ամրագրվենք, ինքնակրթվենք, կանզի կրթական համակարգ չունենք, պետք է ֆիզիկապես նաև կոփվենք, որքանով կարող ենք նաև մարտական գործողությունների պատրաստվենք, քիչ կամ շատ, որպեսզի այդ փուզումը որևիցե կայացության կամ կայացությունների կենտրոնների մեր վրա դրական առադառնա։ Դրա համար պետք է աշխատենք, ոնց որ ասենք, նորից եմ ասում, Շուշի ազատագրումը կայացություններ քանդվել, կայացությունների ինիցիատիվ կազմականդվել էր, մենք ավարտենք ինքնադրսևորվենք, եւ այն ժամանակ վստահ եղեք, որ ներքին ոգով մենք համախմբված ենք հայերով համաշխարհային մակարդակով եմ ասում, ուրախ ենք Շուշի ազատագրմամբ եւ այլ տարածքների, այդ ժամանակ շատերը մոռացել են, բայց նույն Ֆրանսիայում, տարբեր երկրներում, Սերբիայում եւ այլն թերթերում գրում էին, որ Շուշին, Լաչին ազատագրվեց։ Բայց չէ գտնում դա, որ երբ որ հայը հաղթում էր, մի հայ չբարձացավ ասել, բայց դա միջազգայինորեն ճանաչված որպես ադրբեջանի տարածք։ Ոչ, հայը հաղթեց, իրավունքն էր հաղթելու եւ իրանք ասելով նկատում նաեւ իրավական միջազգային օրենքի հիմքի վրա։ Ամեն ինչ մեզ է ընծայված, Աստված է լավ աշխով է մեզ նայում։ Արշի կողմից մենք լավ ենք նայում, մենք չենք ուղղակի գիտակցում, թե ինչ է մեզ ընծայված, թե տարածքային տեսանկյունից։ Դրախտ է մեզ տրվել Աստծո կողմից, թե Բիբլիայով նայենք, թե բոլոր կրոններով, սա դրախտային տարածաշրջան է, ինչպես որ պարոն Սեֆերին ասում, մենք պետք է պաշտենք այս տարածքը։ Մեր լեռները, ոնց նշել եք ասել, պետք է լեռ առնենք, քար առնենք եւ պաշտենք։ Բայց դրա համար պետք է պատրաստենք եւ մահվան գնանք, չեմ ասում, մահալավան է, բայց անկան պատրաստ պետք է դրանք դրան համար լինենք եւ ուղղակի աշխատենք այդ ուղությամբ, հզորանանք։ Հայաստանը պետք է լինի, ինչպես փիշեսոր պարոն Պապյանը ասել, պետք է լինի հզոր, մեծ ու հզոր կամ չի լինի։ Մենք չենք պատկերացնում, որ Հայաստանը չի կարող լինել, հետեւաբար Հայաստանը պարտել պետք է լինի մեծ եւ հզոր։ Ահա, լինենք, անել լինելից ենք խոսում, մենք բարդավոր ենք լինել ընդգծված քաղաքական։ Հավի իմ ցանկություններ, որ օրայշ տեսնենք հայազգին, նախ ազգերը լինում են քաղաքական, ապա քաղաքական ազգ չի լինում։ Եթե քաղաքական չի, ուրեմն ազգ չի։ Հիմա մենք համարյա ազգ չի կարգավիճակում ենք, բայց ունենք պոտենցիալ լինելու ազգ։ Հենց այդ քաղաքական լինելու կարևորագույն հանգամանքն է, որ կայսրությունները տարեր շարունակ իշխելով մեզ բարդատրել են մենք չլինենք քաղաքական։ Ուրեմն մենք բարդավոր ենք լինել քաղաքական, իմ որդորն է, մեր Հայչան, ավանում եք իր չափով դրսևորի այդ քաղաքական դրսևորումը եւ վերադառնալով մեր օրերին, մենք պայքարի մեջ ենք այսօր, գրագվար ենք պահում, դեօկուպացիայի գրագվար ենք պահում, պանդում ունենք ընկերներ, որոնց պետք է շուտ տապույտ ազատություն, այսօր եւս հերթական հավաքը կա տղաների ազատության համար, մասնավորապես Վարուժան Ավետիսյանի առողջության դերգանքնելու համար, բարձրագույն մի բանջ տակավին այս համագարկը չի համարձակվում այդ կայլանը, բայց երբ պայքարողները հետևողական կլինեն իրենց կորզում, ամբողջովին արդյունքի կհասնենք։ Միաժամանակ
Ես շատ եմ կարևորում մեր պարբերական հանրահավաքները, որ անում ենք, հաջորդ հանրահավաքը դեկտեմբեր 17-ին է, ժամը 4-ին Ազատության հրապարակում։ Ես շատ եմ կարևորում, որ մարդիկ իմանան, թե ինչքան մեծ նշանակություն ունի իրենց ներգա լինելը հրապարակներում։ Շատեր այսօր համագրում են մեզ, ասում են ճիշտ են խոսում եւ այլն, բայց հույս չունեն, որ իրենց ֆիզիկական ներկայության որևէ խնդիր լուծած կլինեն։ Ես ամփոփելով խոսքս ուզում հասկացնել, որ մենք ենք լուծում, մեր խնդիրը մենք ենք լուծելու, օդարը չի քալու մեր համար որևէ հերանգարային լավ բան չի անելու, կարող է կարճաժամկետ ինչ-որ թրական բան արվի, բայց հերանգարային ծրագրերի համար, մեր լինելությունը ապահովելու համար մենք պիտի այդ քայլը անենք։ Ուստի չեք պատկերացնում այս օրերին ինչքան կարևոր է տասնյակ հազար մարդու հրապարակներում Երևանի հրապարակներում լինելու հանգամանքը։ Սա ուղագի պիտի հասկանան մեր ժողովուրդը, պիտի հասկանա, որ ուղագի գաբ ունի մեր անվտանգության հետ, ուղագի գաբ ունի Արցախի հետ, Արցախի բնակիչների անվտանգության հետ, միջանցք փակվել չփակվելու հետ, Արցախի բնակչությանը տնորանից արդաքսելու կամ չարդաքսելու հետ ուղագի գաբ ունի։ Ինչքան շուտ մեզ հաջողվի ժողովրդային համախմբում ցույց տալ մեր ապակա տաշնակիցներին, մեր ապակա տաշնակիցները այդ բահին իսկ կթատարեսնեն այս Մոսկվայի ստրուկ ադմինիստրացիայի հետ որևէ հերանգարային ծրագիր իրականացնելուց եւ գտեկվեն դեպի հայ ժողովուրդը եւ գկա այդ բահը, որ կստեղծվի արդեն մեր երազած իշխան ազգային բերությունը։ Շնորհակալություն զրույցի համար, շնորհակալություն սիրելի դիտողներ, բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ու Facebook-յան ալիքներին, մինչ նոր հանդիպում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։